Մեր այսօրվա հյուրերից մեկը Նազիկ Ավդալյանը նշեց, որ պետք չէ վախենալ։ Մի վախեցիր բանաձևում է իսկապես կարևորը յուրաքանչյուր գործում, և ես հիշում եմ նաև հրաշալի անունը կրող «Մի վախեցիր» ֆիլմը, որը 2007-ին դարձավ նոր առիթ և նոր հետաքրքիր երաժշտության ու երգերի շքերթ ստեղծեց։ Այս պահին սիրով վայելենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, այդ երգի հեղինակ, երգիչ Հայկոյին։ Հայկո, մի վախեցիր։ Դու փախչում ես ստվերներից, ու կոսերն ես դու փնտրում մի խավար երկինք, որ ապրում է քո հոգում, դու սպասիր և ես կգամ, ձերքդ կբռնեմ և կմնամ, դու սպասիր և ես կգամ, խավարի մեջ քեզ մի լույս կտամ, կլինի այն լույսը, որ կորել էր քո երազներում, կլինեն խոսքերը, որ պահում եմ ես իմ մտքերում, և գալիս են արցունքներ, կարացած այս երկնքից, խենթացած մտքեր, որ ծնվում են մեղքերից, դու սպասիր և ես կգամ, ձերքդ կբռնեմ և կմնամ, դու սպասիր և ես կգամ, խավարի մեջ քեզ մի լույս կտամ, կլինի այն լույսը, որ կորել էր քո երազներում, կլինեն խոսքերը, որ պահում եմ ես իմ մտքերում, ես այստեղ եմ, դու մի Հայկով,